Ja, trotzdem, was sind da macht gehen? Так, what is this? Այսպես սով։ Մինչև սկսել եք խնդրեմ բոլորիդ, քան որ թեման մի փոքր անսովոր է։ Խնդրեմ բոլորդ ներսում այդ հարցը տակ, ինչ եք հասկանում, նա թիշեք, վեր հիշեք, ձեր ներքին արդեն ունեցած սովորած միգուցե շատ խորքային իմացության, ոնց ենք մենք հասկանում ինչ անշակում գիտություն, ինչ անշակում արվեստ եւ ինչ անշակում կրոն։ Պարզապես սահմանման մակարդակով, որ մի հատ վեր հիշենք մեր մոտ, ինչ է դա նշանակում։ Ու ընթացքում արդեն սկսենք։ Ես ինքս այս հանդիպանը պատրաստվելուց ինքս այդ հարցն էի անդրադարձ տալի, ինչ է նշանակում գիտություն։ Անես չի, որ դա իմ համար շատ խորտ ոլորտ է, չնայած այդ մասնագիտությունը այդքան էական չի, թե համասարանում ինչ գիտությամբ եմ զբաղվել, սակայն այդ հարցը միշտ հետաքրքրել է, ինչի համար է ընդհանրապես այդ երևույթը գոյություն ունի մարդկության մեջ, ինչ աշխատում գիտություն։ Ստերեոտիպային այդ արտահայտությունը, որ դե մարդկությունը իր բնույթով շատ հետաքրքրասերական է, դրա համար ինքը ջանկագործադրում, որպեսզի ճանաչի աշխարհը իր շուրջ եւ իրեն այդ աշխարհում, թե որտեղ է իր դիրքը, լավ սահմանում է, սակայն այդեղ ամբողջությունը չի բացահայտում։ Պարզապես նայել արտաքինին եւ ուսումնասիրել մեր շրջապատող աշխարհը բոլոր իր երևույթների զանազանության մեջ, որոնք որ գիտության մեջ արտահայտվում են որպես ֆիզիկա, մաթեմատիկա, կենսաբանություն, քիմիա, չգիտեմ, այլ զանազան գիտության ոլորտներ, իրանք ուղղված են դեպի դուրս, բայց մեծ փիլիսոփաները, ընդհանրապես փիլիսոփայությունը եւ ժամանակին արդեն ու սկսած Պլատոնից, Սոկրատից, հասկացել են, որ միայն արտաքին երևույթների ուսումնասիրությունը բավարար պատասխան չի տալի եւ պետք է փորձել նաեւ համատեղության մեջ հասկանալ, թե մարդը այդ իր շրջապատող բնության մեջ, տիեզերքում եւ տիեզերքը իր մեջ, այդ փոխհարաբերության մեջ նաեւ դիտարկել ընդհանրապես գիտություն հասկացողությունը։ Դեռ շատ վաղ ժամանակաշրջանում Բոլույս ոչ մեկիս երևի գաղտնիք չէ, որ մի քիչ գոնե հետաքրքրվում է, որ հին ժամանակներում մարդկությունը գաղափար ունեցել տիեզերական մարմինների դիրքերի, չգիտեմ, մոլորակների, արևի, այլ աստղերի դիրքերի իրենց շարժումը եւ այլն, այդ բոլոր հարցերը միշտ իրենց հետաքրքրել է, իրենք այդ հարցերին պատասխանել են։ Բնականաբար այդպես հետաքրքիր հարցեր են առաջանում, անվերջություն, սկիզբ, վերջ, ժամանակ, տարածություն, այն ֆունդամենտալ հասկացողություններ, որոնք ցանկացած մարդու համար, անկախ դրանից դպրոցում ոնց են դամես բացատրել, միշտ նա այդ հարցը տալիս է, միշտ էլ պատրաստի սահմանումը, ինչ-որ թվում է, որ ինչ-որ բան ինչ-որ ուշադրությունից վրիպում է, այդ ինչ է նշանակում անվերջություն, ինչ է նշանակում սկիզբ ունի, վերջ ունի կամ չունի սկիզբ եւ վերջ։ Չասած, որ մաթեմատիկայում անցնում ենք, հա, անվերջություն, անվերջությանը գումարը ցանկացած թիվ, հավասար է անվերջության։ Շատ հետաքրքիր է, որ մաթեմատիկան այն ոլորտներից է, այն գիտության ոլորտներից է, որը երևի ամենամոտնա այդ տեսակետից, դե տեսանկյունից ոգևորին, իր աբստրակցիայի բարձր աստիճանով, նույնիսկ անվերջություն գումարած անվերջություն էլի անվերջությունը, հա, ու հետաքրքիր տեսություններ կան այդ անվերջության հետ կապված եւ բազմությունների հետ կապված։ Վերջիվերջո այս տիեզերքը վերջավոր է, թե չէ, հետաքրքիր տես բանկա չէ, գերավեստական արտահայտություն, ինչ է գտնվում վերջի աստղերից այն կողմ։ Արտահայտությունը արդեն միանգամից մարդու գիտակցության համար տարօրինակություն է առաջացնում ներքին, ու հարցը ինքնստինքյան դառնում է, եթե վերջի աստղնը այն կողմ ինչ պետք է լինի, վերջի աստղնը, այսինքն ինչ, չկա ոչ մի բան եւ այլն։ Նման հարցեր մարդը իրեն շատ հին ժամանակներից տալիս է։
Վերջի վերջով, որպեսի շատ երկար այդ ճանապարհը չանցնենք, փորձենք կրճատ ձևով սահմանենք այն, որ գիտությունը փորձում է բացահայտի արտաքին իրականությունը, եկեք սենց անունը դնենք, իրականություն, հասկացողություն մի հատ մցանենք։ Գիտության միջոցով, ու գիտությունը տերմին է, իրականում, եթե իրան դիտարկենք որպես գործընթաց, որպես process, որպես մտավոր process, ինքը ուղղված է ինչ-որ իրականություն և ճշմարտություն հայտնաբերելուն, եթե տենց վերցնենք։ Մյուս կողմից իհարկե ժամանակակից գիտությունը շատ է զբաղվում նորարարություններով, դրան էլ պետք է ինչ-որ մի մեկնաբանություն տան, ինչ անշակում նորարարություն։ Նորարարությունը մենք անվանում ենք ցանկացած մի բան, որը միջև այդ մարդկությանը հայտնի չէր, եւ ցանկացած մարդկությանը համար հայտնի դարձած որևիցե բանը դառնում է նորարարություն, բայց արդյոք այդ երևույթը, որը մենք բացահայտեցինք, ինքը նոր էր մարդկության համար, արդյոք ինքը իրական օբյեկտիվ տեսակետից գործում ունեցել է թե չէ, հետաքրքիր հարց է, եկեք էլ իրան էլ մի հատ մտածենք այդ ուղղությամբ, ինքը գործում ունի միջև մեր բացահայտելը, թե ինքը առաջանում է այն պահին, երբ որ մենք իրան բացահայտեցինք, հետաքրքիր է։ Բայց եթե շարունակենք այդ ուղղությամբ մտածելը, հասկանում ենք, որ մեր նույնիսկ շրջապատող աշխարհը տիեզերքը ուսումնասիրելու համար մեր զգայարանները բավարար չեն, մեր զգայարանները շատ սահմանափակ հնարավորություններ ունեն։ Աչքը տեսնում է տեսանելի տիրույթ, նույնիսկ մենք անուն ենք դրել, ասում ենք տեսանելի տիրույթ, կարմիրից մինչև մանուշակագույն, ուլտրամանուշակագույն չենք տեսնում, ինֆրակարմիր չենք տեսնում, ավարտվեց։ Ձայնը պայմանական ասում ենք 20 հերցից մինչև 20 կիլոհերց, չնայած դա էլ է բավականին մեծ, համարեն մինչև 18 կիլոհերցին է։ Դա էլ է սահմանափակ, 21 կիլոհերցը արդեն չենք լսում, կամ 10 հերցը արդեն մեր համար լսելի չի մեր ականջի համար, նույնը շոշափելիքը, նույնը համը, նույնը եւ այլ։ Մենք ունենք սահմանափակումներ, բայց ու ինչ անում մարդը, որպեսզի այդ սահմանափակումները, այդ խոչընդոտները վերացնի, ստեղծում ենք ինչ-որ սարքեր, օրինակ վերջի նորարար տելեսկոպներից, որը ուղարկել են տիեզերք, բավականին հեռու մեր արևային համակարգության համարը եզրին ալինելու, ինքը դիտարկելու է ինֆրակարմիր ճառագայթների տարբեր տեսակետից, ինքը ուսումնասիրելու է, գրանցելու է, որպեսզի հետո գիտնականները երկիր մոլորակի վրա կարողանան դա վերլուծեն և հասկանան ինչա կատարվում այն կողմ։ Ստեղծում ենք ինչ-որ սարք, որը որ գրանցում է ինչ-որ երևույթներ, տեղեկատվություն, որը հետո մենք բերում ենք արդեն հասանելի մեր զգայարանների համար, նոր սկսում ենք իրան վերլուծել։ Ստացվում է, որ ի սկզբանե, եթե իրական, մենք ի վիճակի ենք, եթե ի վիճակի ենք դիտարկելու իրականությունը, ապա միայն սահմանափակ իրականությունը կարող ենք տեսնել, և մեր զգայարանները միայն դա են ի վիճակի տեսնել, մինչև որ չստեղծենք նոր ապարատ։ Ցանկացած տեխնիկական միջոց, որ ստեղծում ենք, ասում ենք, որ մարդկությունը տեխնիկական տեսակետից ունեցավ առաջընթաց, կամ այլ լեզվով ասում ենք զարգացում, բայց տեխնոզարգացում, ընդհանրապես տեխնոզարգացում։ Բացի մեր զգայարանների սահմանափակումից, մենք ունենք նաև այլ սահմանափակում, որը իհարկե արդեն ներքինը, մտքի սահմանափակումը։ Այս վերջերս է շատ հետաքրքիր, չգիտեի, չէի առնչվել թեմայի հետ, այս վերջերս հետաքրքիր ոնց որ նյութը առաջացավ, մաջենտա գույնը, ինքը պուրպուրնի, հայերենքը դժվարանում ճշգրի տիրահանումնա ասեմ, հա, ինքը համարում է պուրպուրնի գույների ընտանիքից, ընդհանրապես սպիտակ լույսի ձիապազոնի մեջ ինքը գործում չունի, հնարավոր չի իրան ստեղծել, սպիտակ լույսից իրան առանձնացնել հնարավոր չի, ինքը մեր աչքը, երբ որ մենք ասում ենք մաջենտա, երկու եզրային ուրեմն հաճախությունների խառնուրդն է, ինտերֆերենսն է, մանուշակագույնի և կարմիրի, երկուսը իրար հետ վերադրելով ինտերֆերենսում ստանում է կարծես թե մաջենտա, բայց եթե զուտ մաթեմատիկոն են հաշվարկում, ենք ինքը համընկնում է կանաչ գույնի, ոնց է ստացվում, որ մեր աչքը կանաչ գույնը տրանսֆորմացնում է և մեզ ասում է, որ սա մաջենտա է, բացարձակ տարբեր գույն է, մաջենտան, ու մոտավորապես այս գույնին ինչ-որ մոտ գույն է, ու պատկերացնենք ինքան տանիքը, որ ճշգրիտ իր թվերով ասեմ, ոնց է ստացվում, որ մեր միտքը տրանսֆորմացնում է դա,
Այդքան չխորանալով մեր բիոլոգիայի մեջ, թե ոնց է մեր այդ ռեցեպտորները կազմված, երեք տեսակի ռեցեպտորը, որը այս գույնը, այն գույնը եւ այն խառնումը, պարզվում է, որ այդտեղ չի գաղտնիկը, գաղտնիկը արդեն մեր ուղեղում է, անալիզատոր կոչեցանում է, որը արդեն անալիզի է ենթարկում ստացած ռեցեպտորից ստացած ազդակը եւ տրանսֆորմացնում, ասում ասա մաջենտա, մենք սովորեցինք իրար, ասում այս գույնը նա ասում ենք մաջենտա, բայց իքը գույցուն չունի, փաստացի գույցուն չունեցող գույնը մեր ուղերը տրանսֆորմացնում եւ գույնա դարձնում։ Շատ հետաքրքիր է, բայց մյուս կողմից սովորական կանանչում ենք չենք խառնում եւ ասում ենք, որ սա կանանչ է, սա մաջենտա եւ սա կանանչ է։ Իրականում ֆիզիկայի տեսակով իրենք նույն գույներն են, որոշ դիապազոնի բարակը։ Ինչի համար եմ բերում այս օրինակը, այն է, որ նաեւ մեր ուղերն էլ ունի իր յուրահատուկ աշխատանքը։ Բացի դրանից, որ մենք ասում ենք յուրահատուկ աշխատանքը աշխատելա ձևը, մենք պետք է համաձայնվենք, որ ինքը ունի սահմանափակումներ։ Եթե նույնիսկ վերցնենք աշխարհում աշխարհի երեսին, երկիր մոլորակի երեսին ապրած բոլոր մարդկանց, բոլոր գիտելիքները, կենտրոնացնենք մի տեղ, փորձենք ինչ-որ մեկ մարդուն հանձնել, նույնիսկ այդ մեծության պարագայում այդ գիտելիքը կլինի սահմանափակ։ Ինքը չի լինի անվերջ, ինքը կունենա սահմանափակվածություն։ Այդտեղ կարծես պատասխան կա, որ մարդը եղած գիտելիքի հիման վրա կարողանում է օգտագործում են էկլեկտիկ բառը կամ այլ ձևով, իհարկե չի, կարողանում է ինչ-որ նոր բան ստեղծել, առաջացնել, ստեղծագործել։ Այստեղ արդեն գալիս է այն ուղղությունը, որը որ հատուկ ուսումնասիրում է մեր ներաշխարհը, եւ եթե գիտնականները կարողանային ավելի լավ ուսումնասիրեին, թե ինչա ասված արևելյան ուսմունքներով, եւ այստեղ իհարկե պայմանականություն կա, որ մենք ասում ենք արևելյան, մենք պայմանականությունը զուտ տրադիցիոն տեսակետից ենք ասում, մեզ եկած հայտնի է ինքը արևելքից, բայց դա չի նշանակում, որ իրանք ժամանակներում, հին ժամանակներում չեն եղել նույն մեր տարածաշրջանում կամ նույն արևմուտքում։ Պարզապես մեզ այս փուլում, քաղաքակրթության այս զարգացման փուլում, մեզ ինքը եկել է արևելքից, դրա համար պայմանական դեռ բաժանում ենք արևելքի եւ պայմանական նույնպես բաժանում ենք արևմուտքի, հասկանալով, որ եթե երկու բառով ասենք, այդ հակադրությունը, արևմուտքը ավելի մատերիալական, արևելքը ավելի ոգևոր։ Զուտ այդ պարզ ինչ-որ sense սահմանում, բնականաբար պարզության մեջ ընդունում իրան ուշադրություն դարձնում, դա չի նշանակում, որ այդքան է ճիշտ, որ արևմուտքը պակաս ոգևոր է, բնականաբար նաև կան ոգևոր մարդիկ, բայց պարզապես իր շեշտադրումը ավելի մատերիալականի, զուտ դրա պատճառով։ Եվ դա չի նշանակում, որ արևելքում մատերիալական մարդիկ չկա, չէ, կան, բայց պարզապես ուսմունքը ստացել ենք ընդդերից, դրա համար մենք իրան անվանում ենք որպես հոգևոր կենտրոն, ասենց ասած երկրի մոլորակի համար։ Եթե մենք սկսում ենք դիտարկել արևելյան ուսմունքների տեսակետից եւ նայում ենք մեզ, փորձում ենք ուսումնասիրել, ինքնա ուսումնասիրում կատարել մեր ներքին, ապա ստացվում է, որ մեր համանախապակումը շատ ավելի շատ, շատ ավելի շատ, քան մենք կարող ենք պատկերացնել։ Մարդուն առանց հոգևոր ուսուցչի, եկեք այդ տերմինն էլ, եթե հարցեր կլինի դրան կպատասխանենք, առանց հոգևոր ուսուցչի հասկանալ, որ բացի կոպիտ մտավոր շերտերից մենք նաև ունենք շատ ավելի նուրբ շերտեր, որը որ սենց անվանում ենք էզոտերիկ, կան գեր նուրբ շերտեր, որտեղ որ նույնիսկ այդ մակարդակի վրա մենք ունենք սահմանափակումներ, կաղապարներ, եկեք այդ բառն էլ օգտագործենք, կաղապարներ, որտեղ ցեն առաջանում է կաղապարները, երկու բառ ստիպված պետք է խոսենք դրա մասին։ Իր հարաբերական բնույթով մարդը ավելի շատ հորինում է աշխարհը, քան փորձում է իրան ընկալել այնպիսին, ինչպիսին, որ ինքը կա։ Ես շատ եմ սիրում, չեմ հիշում, որտեղ երևի հեղինակից շատ չի նեղանա, որ պարզապես ցիտեմ առանց իր անունը տալու, բերում եմ օրինակ, որ երբ որ փոքր երեխան հարցնում է ծնողին, ասում է հայրիկ կամ մայրիկ, այնինչ է, ասում է կատու, այդ պայից սկսած երեխան այլևս կատուն չի տեսնում, ինքը տեսնում է
ծնողի կողմից հայտնած այդ գաղափար, որ այլևս իրա ուղեղի մեջ է, եւ ցանկացած այդ պահին, երբ որ ինքը կտեսնի այդ օբյեկտ, ինքը այլևս չի փորձի իրան իրականության մեջ դիտարկ, ինքը պարզապես դիմելու է իր հիշողության մեջ եղած այդ գաղափարին։ Բնականաբար ժամանակի ընթացքում տարիքի հետ այդ գաղափարը զարգանալու է, ինքը հասկանալու է, որ մենակ սև կատու չի, նաև սպիտակ է, կա ճլպտուրիկ կատու, կա մեծ կատու, կա փոքր կա, որձ կա, էկ կա, ցենց եւ այլն, հա, տարբեր տեսակի կատուներ։ Հետո կպարզվի, որ արյուծները կատու, մնացած կատվազգիներ կան եւ այլն։ Բնականաբար այդ գաղափարը կսկսի զարգանալ, բայց յուրաքանչյուր այդ քայլը անելուց հետո անմիջապես հենց որ մարդը գաղափարը դարձրեց իրենը, ներքինը, ինքը այլևս արտաքինին էլ չի դիմում, ինքը դիմում է մենակ ներքինին։ Դրանովից ու լրջանում կապացությունները ստեղծում դրա է։ Հավանաբար, ստեղ հիպոթեզ պետք է հնչեցնենք, մարդու ուղեղը ալակոտ։ Ավելորդ էներգիա ծախսելը համարում է իր համար չարտարացված։ Ինքը փորձում է ցածր էներգետիկ ճանապարհով շարժվել եւ ամեն անգամ դիմում է կարճ ինֆորմացիային, ավելի յուրաքանչյուր անգամ զրոյից դիտարկել ինչ որ մի առարկա եւ իր բոլոր փորձել հասկանալ, թե ինքը ինչ է եւ իրականությունը ճշմարտություն է, իր համար ընդգատար է, դրա համար ինքը հրաժարվում է ճանապարհից։ Ավելի հեշտ է մի անգամ, ես դեք տեսել եմ, չէ՞, մի անգամ այդ կատուի, դե օ 1000 անգամ չեն ասել, որ դա կատուի, կատուի։ Իմիջիալոս դա մեր ուսուցման հնարավորությունն է, եթե մենք հնարավորությունը դա չունենայինք հիշողության մեջ պահելու եւ դիմելու մեր անմիջապես մեր հիշողությանը, մենք երբևիցե չենք կարող որի դեպի բան սովորել։ Դա էլ պետք է դիտարկել, որ հակառակ այս մեդալը ունի երկու կողմ։ Մի կողմից ինքը մեզ օգնում է, մյուս կողմից ինքը խանգարում։ Այս բոլոր այս տրամաբանությունը եթե շահառնակենք եւ յուրաքանչյուր անգամ այդ հարցը որ տալիս են օրինակ գիտություն ուսումնասիրում է ինչ որ մի առարկա, ենթադրենք ֆիզիկան ուսումնասիրում է ինչ որ տեզերական օբյեկտ, ինչի համար, որպեսզի իմանալ ինչի համար յուրաքանչյուր այդ ինչի համար հասկացողությունը վերջ-վերջո մեզ բերելու է մարդկության համար տվյալ ժամանակահատվածում կամ տվյալ անձի, որը որ ուսումնասիրությունն է կատարում, իր աշխարհ հայացքային խնդիր է առաջացնելու, ինչի համար է ինքը դա անում, ինչն է պատճառը, եւ նորից վերադառնալու ենք դրան, որ ինքը ուզում է իմանալ ճշմարտությունը, ինքը ուզում է տեսնի այդ իրականությունը։ Վիճակագրությունը մեր օգտին չի, 70-ականների կամ 80-ական թվականներին Ամերիկայի Միացյալ Նահանգներում առաջին ուսումնասիրություն եւ պարզեցին, որ 100 հոգու գիտության ոլորտում ընդհանրապես այդ բնագավառում աշխատող 100 հոգուց ընդամենը 10-ից 1-ն է, որ իր կյանքի ընթացքում որևիցե թեթև զգալի ինչ-որ առաջընթաց է ապահովում, 100-ից 1-ը ապահովում է մի փոքր ավելի զգալի առաջընթաց, այսինքն ինչ-որ նոր բացահայտում, 1000-ից 1-ն է, որ չգիտեմ, խոշոր բացահայտում անում, եւ գիտենք Նոբելյան մրցանակ ստացողների տարեկան հատիկավոր մարդկանց, հա, իրանք էլ միլիոնավոր մարդկանցից ինչ որ յուրատու մեկն է։ Ստացվում է, որ միայն այդ մարդիկ են ենթադրություն են կելի անում, չեն կարող ընդենք, որ դա հենց իրականությունն է, որտեղ այդ մակարդակը պետք է ունենանք, որ իրancs այդ նույն բանավիճի մեջ մտնենք կամ ուսումնասիրենք, ոնց որ 2000 արդեն չեմ հիշում, երբ Պերելմանը, որ Պուանկարեի մի հատ խնդիրը ձեռի հետ լուծելով լուծեց ավելի մեծ խոշոր խնդիր, աշխարհում մի քանի մաթեմատիկոս կային, որ հիշում եմ մի հատ փաստագրական կինո ֆիլմ կար, ասում է Պերելմանը լուծել է մի խնդիր, որ աշխարհով մեկ հասկանում են 5 հոգի, խնդիրն են հասկանում 5 հոգի, որտեղ լուծումը իրանք 5 տարի ուսումնասիրում են, որ հասկանան ճիշտ է լուծել այդ մարդը, թե չէ, ու վերջ-վերջո եկան դրա։ Մեր սահմանափակումների մասին իմիջիալոս նաև խոսում այն փաստը, որ օրինակ էլի ֆիզիկայից բերեմ օրինակը, երբ եթե իմ համար ավելի հոգեհարազատ է, նույն մեծ ադրոնի կոլայդերը, հա, ի՞նչ է կատարվում, այնտեղ մեծ արագությամբ մասնիկները բախվում են, ու այդ պահին, այդ բախվելու պահին պետք է ինչ-որ բան արձանագրեն, եթե մի լաբորատորիա արձանագրի, դա վստահելի չի լինի, առանձին երկու լաբորատորիա պետք է առնի, ու որտեղ խնդիր առաջացավ, Higgs-ի բոզոնը, երբ որ հայտնաբերեցին, ամենայն դեպս պրակտիկ գոնե ասեցին, այս է, տեսնում ենք Higgs-ի բոզոնը, պարզվեց, որ երկու լաբորատորիա մի փոքր ընդդեմ չեմ կարող խափեմ, բայց ասենք ստորակետից հետո եսին որերորդ նիշի ճշգրտությամբ, այնի լաբորատորիայում թիվը
մի նիշով տարբերվում էր կամ երկու նիշով տարբերվում էր, դրա համար կասկած սկսեց առաջանալ, արդյոք էլ իրանք ճիշտ նույն բանն են ստացել, թե չէ։ Այսինքն ճշմարտությունը տեսնելը մենք կոմպենսացնում ենք առնվազն այդ նույն փորձը մի քանի տարբեր մարդկանց կողմից անելու եւ իրար հետ համադրելու։ Եթե մի մարդ արել է մի փորձը, մյուսը չի կարողանում դա կրկնի, մենք դա ճշմարտություն չենք համարում։ Եկենք եկանք մի յուրահատկության արևելքի, որտեղ ամբողջությամբ նախ երկու մոտեցում կա շատ հետաքրքիր, արևելքում ավելի շատ փորձում են ուսումնասիրել ամբողջականության մեջ։ Արևելքում, արևմուտքում փորձում են տրոհեն, բաժանեն հնարավորինս, մի հատ տրոհեն բսկտեն, մի հատ հասկանան, մի հատ միկրոսկոպ վերցնեն, մի հատ հասկանան այդ ինչ անդեղ կատարվում, բախեն իրար, ինչ ասես անեն, մի հատ հասկանան ինչա։ Եկեք հասել են, ասենք, չգիտեմ, 0-ից հետո 17 հատ 0, ասում են էլեկտրոն։ Օկեյ։ Մաթեմատիկան եկել հասել է, ասում է 10-35 ու տեսականա դա, որտեղ դա ոչ տեսնելը հնարավոր, ոչ հասկանալը հնարավոր էլի, այդ համապատակ քանակությամբ մարդիկ հասկանում են լարերի տեսությունը ու դրանով համապատակում ավելի գնալը խնդիր է արդեն։ Այդ 10-35 դա ոնց որ մեր չափերից միջև էլեկտրոն, էլեկտրոնից այդքան, էլի պատկերացնենք, դա այդ ինչ չափերի մասին է խոսքը։ Բնականաբար դա դեռ չունենք որևիցե հնարավորություն դա շոշափելու, նայելու, տեսնելու եւ այլն։ Արևելքում այլը, իրենք փորձում են ուսումնասիրեն, մոտեցում կա ամենայն դեպս ուսումնասիրեն ամբողջականության մեջ։ Ինչ են ամբողջականության մեջ, շատ պարզ օրինակ, եթե վերցնենք մեր հեռախոսը, ինքը բաղկացած է ինչ-որ էլեմենտներից, վերցնենք այդ էլեմենտները քանդենք իրարից, լսնենք մի հատ ինչ-որ արկղի մեջ եւ թափտանք։ Այնքան թափտանք ու ամեն անգամ նայենք, չստացվեց հեռախոսը, մի հատ էլ թափտանք, նայենք, էլի չստացվեց հեռախոսը։ Տեսնենք էլ որ երրորդ հավանականությունը ինչքան է, որ սենց ախմախ սենց թափտալով ինքը կդառնա հեռախոս, ճշգրիտ կհավաքվի ամեն ինչ ու ինքը կաշխատի։ Հավանականությունը ինքն է հասկանում ու շատ ցածր է։ Դրա համար ինչին ա դա բերում, որ երբ որ մենք փորձում ենք ինչ որ մեկ ամբողջությունը բաժանել մասերի եւ գիտելիք ստանալ յուրաքանչյուր մասի վերաբերյալ, դա չի տալի մեզ պատկերացում ամբողջության մասին, որտեւ ամբողջությունը պարզապես իր էլեմենտների հանդրագումարը չէ, ինքը ստանում է լրացուցիչ ինչ որ այլ հատկանիշներ, որոնցով յուրաքանչյուրը ընդհանրապես չունի էլ այդ հատկանիշ։ Վերցնենք նույն մարդ հասկացողությունը եւ նույնիսկ եթե վերցնենք իր ֆիզիկական մակարդակով առանց խորանալու, մեր բջիջները, եթե ասենք օրգանները սա ավելի քանդենք, էլի փորձենք իրան մեխանիկորեն կպցնենք, չի ստացվի մարդ, չգիտեմ ինչ կստացվի, Ֆրանկենշտայն կստացվի երևի, բայց մարդ չի ստացվի, կիբորգ կարա կսարքենք, բայց այն ինչ որ ստեղծելավորությունը չենք կարա սարքենք։ Այսինքն մեզ դա հուշում է, որ կա ինչ որ մեզ եւ այլ ֆիլոսոփաներին, հոգևոր ուսուցիչներին հուշում էր, որ կա ինչ-որ մի բան, ինչ-որ մի երևույթ, որը մեր արտաքին զգայարանների համար հասանելի չէ, բայց այդ երևույթի շնորհիվ է, որ մասերը ստանում են ամբողջականության մեջ նոր էականորեն տարբերվող հատկանիշներ ու սկսում ենք այդտեղից հասկանում ենք, որ մարդը պետք է ամբողջականության մեջ նայի եւ այդտեղ հասկանանք նաեւ, որ մարդը պետք է նայի ինքը իր ներս։ Ինչ ենք ասում նայի ինքը իր ներս։ Երկրորդին նշած այդ սահմանափակումը, որ մեր միտքը ունի սահմանափակումներ, որոշ մարդկանց դուր չեկավ։ Արևմուտքում դուր չեկավ առնվազն մի շարք փիլիսոփաների, որոնցից, եթե չեմ սխալվում, Դեկարտն էր, որ վերջի վերջո ամեն ինչը դրեց կասկածի տակ, իսկական գիտնական մոտեցում էր, ամեն ինչը դրեց գիտական սկեպտիցիզմ, ամեն ինչի վրա կասկածում եմ, ընդհանրապես ոչ մի բանի չեմ հավատում, ոչ մեկին, մինչև իմ այսօր ոչ մի ասացի, իմ նույնիսկ իմ հայտնաբերածին չեմ հավատում, զրոյից եմ սկսում։ Ինքը սկսեց զրոյից, եկավ հասավ դրան, որ ամենահայտնի իր արտահայտությունը, քանի ես գույցում ունեմ, քանի դեռ ես մտածում եմ, միտքս ես եմ, ես միտքս եմ, ինքը դրեց հավասարության նշան մտքի եւ իր եսի, իր սամստի, եթե դա ասեմ, երկուսի միջով դրեց հավասարություն։
Արևելք է այդ հարցը տվել է շատ ավելի շուտ։ Այդ տարբերություն Դեկարտին ինքը ավելի խոր է գնաց, ինքը միտքն է դրեց կասկածի դեր։ Ասեց, չէ, մի ոպել է, իսկ ով ասում, որ ես միտքն եմ, եկեք էլի գնանք, խորանանք։ Անեշի, որ մենակ արևելքում են այդ ուսուցիչները, որոնք հնարավորություն են տվել մարդկությանը ավելի խորքը նայելու և մտքից ավելի խորքային դաշտ ներխուժելու, արևմուտքում էլ են եղել, ամենահայտնին իհարկե Քրիստոսն է, որը որ եկել է և այդ ուսմունքը տարածել է, բայց արևմուտքում ինքը չստացավ այդ ճիշտ արձագանքը և ուսմունքը ժամանակի ընթացքում դեգրադացվեց սաղող սրտի, իսկ արևելքում շարունակեցին։ Եվ հասկացան, որ մտքից այն կողմ էլ էլի բանկա։ Եկան հասան ինչ-որ մի մակարդակի, հետո էլի մակարդակի, հետո էլի մակարդակի։ Ճիշտ է, իրանք դիտարկում էին ամբողջականության մեջ, և բաժանումը պայմանականություն էր, զուտ, որպեսզի շփվել հնարավոր լիներ։ Իրանք դիտարկում էին ամբողջությունը, բայց հիմա որպեսզի փոխանցելի լինի տեղեկատվությունը, իրանք սկսում են տեղեկատվությունը դասակարգել, նրբություններ հայտնաբերել, և եկան հասան այն գաղափարին, որ մենք ունենք շատ ավելի խորքային լուրջ բաներ, որտեղ որ թաքնված է ճշմարտությունը և թաքնված է իրականությունը։ Եվ այստեղ եկանք այն ամենակարևոր մասին, որ իրական գիտությունը, եթե ինքը ուզում է իմանա ճշմարտությունը, եթե ինքը ուզում է իմանա իրականությունը, ինքը պետք է նայի առաջին հերթին իր ներսը, ազատագրի իրեն բոլոր կաղապարներից և սահմանապատումներից, և նոր այդ պարագայում ինքը ի վիճակի կլինի ընկալել այդ իրականությունը։ Նման մարդկանց մենք անվանում ենք սրբեր, որոշ դեպքերում այդ մարդկանց անվանում ենք իմաստուններ, ինչ ենք ասում իմաստուններ, որովհետև իրական իմաստությունը դա իրականությունը անմիջապես ընկալելու և հասկանալու հնարավորությունն է, ոչ թե մեր միայն մտավոր հնարավորության միջոցով, այլ նույն այդ դրանից դուրս հնարավորություններով, եկեք ուրիշ բառապաշար չօգտագործենք, համապատասխանենք դրանով, դա էր, որ արևելքը տարբերում է արևմուտքից, այդ տեսակետից, և ինձ համար ամենայն դեպս շատ կարևոր գաղափարը, որ գիտությունը պետք է զբաղվի նախ ինքը իրանով, հետո նոր պետք է զբաղվի արտաքին աշխարհ ուսումնասիրելով։ Կա հիմա հայտնի մի արտահայտություն, հա, որ տիեզերքը մեր մեջ է, մենք տիեզերքի մեջ ենք, ու հակառակն են ասում, մենք տիեզերքի մեջ ենք, ամբողջ տիեզերքը մեր մեջ է, նկատում ունենալով, որ մեզ ուսումնասիրելով մենք կարող ենք տիեզերքի ամենա փակ մեր համար գաղտնիքները բացահայտենք։ Ընդ որում այդ գաղտնիքի վերաբերյալ էլ եկեք մի բառով ասենք, տիեզերքում ոչ մի բան գաղտնի չի, եթե ինքը մեր համար հասանելի չի, դա չի նշանակում, որ դա գաղտնիքը։ Մենք ի վիճակ ենք դա բացահայտենք, դա մեր համար հասանելի է, միայն թե ճանապարհը մեր ներսի միջոցով, միայն ու միայն։ Так. Ես այսքանով ավարտեմ, փոխանցեմ հոսքաշուտի։ Չէ, Ալինային։ Ես կուզեմ խոսել արվեստի մասին, Գարիկը սկզբից, քանի որ խոսում էր գիտության, արտաքին, այդ որակների ու տեսակների մասին, այդ ճշգրիտ բանաձևերից, ձայնի բանաձևից, գույնի, ես կուզեմ այդ ամեն ինչին նայել արվեստի տեսանկյունից, այսինքն ստեղծագործական ոգու տեսանկյունից, քանի որ արվեստը մշակույթի հոգևոր մասն է, իսկ մշակույթը, մի քիչ խոսեմ մշակույթի մասին, ոնց է մշակույթը կառուցվում, ժամանակի ընթացքում տարբեր ժողովուրդների, տարբեր քաղաքական և այլ վիճակների ոնց որ դրսևորվում է, ինչպես նաև կրոնական միաձուլում է, ոնց ինչպես նաև գիտությունը ունի արտաքին և ներքին ոնց որ որակներ, այնպես էլ
մշակույթը ունի հոգևոր ներքին որակ, որը որ արվեստն է։ Արվեստը, ուզում եմ արվեստին նայել տարբեր դիտակետերը, մի քիչ վերլուծեմ տարբեր տեսանկյուններից, որը որ մենք սովոր ենք ընկալել արվեստ բառը ավելի շատ արտաքին պլանում, այսինքն դա նկարչությունն է, ճարտարապետությունը եւ այլ տարբեր տեսակներ ունի, բայց նաեւ արվեստ ունի շատ խորքային մի կետ, որը որ կապված է հենց արարչական այդ էներգիայի հետ, որը որ բոլորը ունեն անխտիր, ուղղակի ինչ որ ժամանակ անց կամ ինչ որ հանգամանքների պարագաներում եւ այլն այդ էներգիան փակվում է։ Ուրեմն արվեստի մեջ կարևոր մաս է կազմում դա ստեղծագործական էներգիան, ինչպես ասեցի, եւ բոլոր արվեստի տեսակները ոնց որ հիմքում ընկած է այդ սրտային արարչական էներգիան։ Յուրաքանչյուր նկար, յուրաքանչյուր պատ, յուրաքանչյուր գիտելիք նույնիսկ, որը որ հիմքում ունի այդ սրտի թրթիրը, դա դրան կարելի ասել արվեստ։ Եվ այդ Գարիկի ասեց ներս նայելու այդ որակը արվեստին ավելի ոնց որ բնորոշ է, քանի որ արվեստը ավելի ներքին և խորքային բնույթ է կրում, քան արտաքին։ Չնայած հիմա այն ժամանակներն են, որ կան արվեստագետներ, որոնք այդ ստեղծագործական իրենց գործերում օգտագործում են շատ կոպիտ որակներ, չէ՞ որ աղավաղում է արվեստի գաղափարը, բայց իրական ոնց որ գեղեցիկը դա մեր ամենա սկզբնական այդ լույսի, արևի, սրտի մեջ է գտնվում, որը որ եւ արվեստ է կոչվում։ Յուրաքանչյուր մարդ, ում ես հանդիպել եմ, բոլորը ուզում են ստեղծագործել, բոլորը ուզում են ինչ-որ մի ձև հանել այդ իրանց արարչին ներսից, ուղղակի ոչ բոլորն են հասկանում, որ դա պետք է աշխատանք տալի դրա շուրջ, որպեսզի դու բացահայտես այդ արարչին քո ներսում։ Կան իհարկե արվեստի մեջ որոշ մասեր, որտեղ որ ուրեմն արվեստի մեջ ամենա խորքային արտահայտչական միջոցը դա երաժշտությունն է, որը որ ամենա ազդում է մարդու այն թրթիրը, հասցնում է ամենա խորքերը։ Երաժշտությունը կապված է ձայների հետ, ձայնը իր հերթին որոշակի վեհ սֆերաներ է տանում։ Հայտնի կոմպոզիտորներ կան, որոնք որ գրում են հոգևոր երաժշտություն, դա Բախն է, Մենդելսոնը, Մոցարտը, իհարկե Բախի երաժշտությունը առանձնահատուկ է, ասում են, որ Բախի երաժշտության միջոցով Աստուն է ներկայացնում, իսկ Մոցարտը ավելի հոգևորի ուրախ տարբերակն է։ Ձայներից բացի արվեստը նաև շատ հարմոնիկ բնույթ է կրվում, որը որ արտացոլվում է յուրաքանչյուր արվեստի բնագառավարում, դա պոեզիայի մեջ է, չնայած պոետը, իրական պոետը մեր ներսում է գտնվում, և յուրաքանչյուր գեղեցիկը մեր ներսում է գտնվում, այսինքն այդ գեղեցիկը, պոետը, այդ բոլոր արվեստների ճյուղերը, եթե նայենք ոչ թե արտաքին պլանում, այլ ներքում, ներքին, դա մեր ոնց որ լույսն է, որը ամբողջական էլ բոլոր որակները իր մեջ ունի։ Ես մի երկու բառ համարադառնամ և գիտության և արվեստին, հետո անցնենք կրոնին, առաջ կանցնենք, որ հասցնենք սա։
Նախ մեր դասի վերնագիրը փիլիսոփայությունը որպես սինթեզ է երեքի, արդեն հուշում եմ, որ իրանք իրար հետ սինթեզված են ի սկզբանե, բայց մարդկությունը այնքան է կենտրոնացած արտաքինի վրա, որ գիտությունը առանձնացնում է կրոնից, կրոնը առանձնացնում է արվեստից, արվեստը առանձնացնում է կրոնից, այսինքն այդ երեքը խառնել է իրար ու ուսումնասիրում է այդ բոլոր երեքի այն արտաքին կողմերը։ Օրինակ գիտության մեջ անգամ հենց գիտության ներսում առանց կրոնի եւ արվեստի ինքը էլի աղավաղված է այն իմաստով, որ մարդկությանը թվում է թե օրինակ քիմիան կարելի առանձին անցնել ֆիզիկայից, ֆիզիկան առանձին անցնել մաթեմատիկայից, կենսաբանությունից, աստղաբանությունից եւ այլն բոլոր գիտություններից։ Այդ գիտությունները առանձին որպես իրանց իրանք շատ սահմանափակ են։ Ու մի օր մարդկությանը բերելու է sense topic-ի, ինչի առաջ հիմա կանգնած ենք։ Հիմա եթե նորարությունները անում են, այդ գայքը արդեն նշեց, Սինանից լավ չեմ կարա այդ պահը բացատրեմ, բայց արդեն այնքան ինչ-որ ուժեղ նյուանսներ են իրանք բացահայտում, որոնք պատկերը ավելի երևի աղավաղում են, քան ավելի հստակ պատկեր են տալիս, որտեղ գիտությունը առանց հոգևորի այդ ուղակի ոնց որ համարենք, որ մենք ուղակի միս ենք, այսինքն մենք հիմա գիտության մենակ մսի կտորն ենք ուսումնասիրում, միսը բաժանում ենք մասերի, օրգանները մասերի, ու չենք նայում, թե այս մարդին ինչ էմոցիաներ ունի, ինչ մտքեր ունի եւ այլն, ինչ ունի իբբշե։ Ու ինչքան էլ մենք միսը շատ լավ հասկանանք, ինչից է կառուցված, մենք այն ամբողջական չի լինելու։ Մի օր ինքը գալու է կանգնի մի փակուղու առաջ, ու այլևս անգամ եթե փակուղը չլինի, անթազարգանա, այդ զարգացումը չի տանելու մարդկության երջանկացման։ Գիտության իրական իմաստը կայանման էր անում, որ մարդկության կենցաղը հեշտացնի եւ այլն տարբեր բաներ ու վերջի վերջո բերի երջանկության։ Բայց այսօր մենք դեռ չենք տեսնում, թե ինչքանա բավարար հեշտացնում մեր կյանքը ու մեզ երջանկացնում գնալով, հլը որ խոչընդոտներն ավելացնում, տեխնոլոգիաները մարդկանց ավելի տարմաբթացման, ավելի դեպի վիրտուալ աշխարհ, մի անգամ խոսել ենք վիրտուալ աշխարհ ինչքան էլ համարվում է, ենթադրենք նուրբ, նուրբ սուբստանցիա ինքը, կոպիտ չի, բայց ինքը այն առումով է կոպիտ, որ ինքը համարվում է արտացոլում այս աշխարհին, իսկ մեր աշխարհը արտացոլում է մեր նուրբ աշխարհը, այսինքն այդ վիրտուալ աշխարհը ընդամենը արտացոլման արտացոլում է։ Հələ պատկերացրեք, արևը ընկնի մի հատ գետի մեջ, հետո գետից է ընկնի մի հատ ջրվեժի վրա, ու ցենց այդ մենք ուզենանք այդ ջրվեժի վրա ընկած արևի այդ շողերով արևը պատկերացնել, այսինքն արտացոլման արտացոլումը գնալով ավելի ահավաղելու է աշխարհը։ Լուծումը դե մեկն է իմ ընկալմամբ, որ այդ ցանկացած գիտություն, ցանկացած ոլորտ պետք է ուսումնասիրվի մնացած ոլորտների հետ միասին, այսինքն քիմիա, ֆիզիկա իրենց առանձին չի կարելի անցնել, ու մաթեմատիկա առանձին, նկատում եմ, լրիվ առանձնացված էլի, իհարկե իրանք ինչ-որ միացումներ ունեն, բայց իրանք լրիվ մեկ են, իրական իմաստով լրիվ մեկ են։ Արվեստը նույնպես, արվեստն էլ ոնց որ ենթադրենք այդ հիմնաստիկային բանկա, չէ, տեխնիկան, այդ կատարման տեխնիկան վերցնեն գիտությունն է, բայց իրանք ինչքան գեղեցիկ են մտնում դահլիճ, չէ, դա էլ արվեստն է, որ իրանք ոչ միայն կարում են հստակ անեն, այլ նաև շատ գեղեցիկ անեն այդ ամեն ինչը, իսկ հոգևոր այդ կրոնի մասն է կարանք վերցնենք, որ ինքը նաև սրտանցան այդ ամեն ինչը։ Հենց մի հատ սպորտ կա, նետ արվեստ, չգիտեմ ոնց են ասում, նետ են կրակում, մի խոսքով ոչ այդ սպորտային, օլիմպիական չէ, Ճապոնիայում այդպես կա, ու իրանց մոտ համարվում է մուտքը դեպի այդ իրանց կանգնելու տեղը, իրանց ստոյկան ու այդ քաշելու տեխնիկան շատ ավելի կարևոր, քան վերջնարդյունքը, թե ոնց կկրակեն իրանք, այսինքն էլի արվեստ այդ իրանց քայլելու աչքը, անգամ աչքերը փակել մեկ-մեկ կրակում, համարվում է եթե դու ամեն ինչ ճիշտ ես արել, դու նաև նշանակ ետին կկպնես,
Այսինքն այդ միացումն է արվեստի, գիտության եւ կրոնի։ Հիմա անցնեմ իմ թեմային, կրոնին։ Ինչ նշանակում կրոն։ Կրոն կարող ենք հասկանալ այն իմաստով, որ այդ ադմինիստրացիան եւ կարող ենք հասկանալ ուսմունքը, երկուսն էլ մի հատ երկուսի վրա էլ անցնենք։ Փիլիսոփայությունը իհարկե համարվում է այդ ուսմունքը, որի մեջ ներառված են բոլոր շերտերը եւ արվեստ եւ գիտություն եւ կենցաղ, ամեն ինչը իր մեջ է մտնում փիլիսոփայության, էլի։ Բայց չէ, փիլիսոփայություն ոչ թե ջուր ծեծելու փիլիսոփայության մասին է խոսքում, որը արևելքում ընդունված է, օրինակ շատ մարդկանց, ովքեր շատ են տենց խորժում բան, իրենց ասում են ցակ փիլիսոփա, չէ՞։ Ինչ է փիլիսոփա բառը, ոչ չենք է կարող հասկանալ այդ վերջին ինչի մասին է։ Ու շատ հաճախ, երբ որ մարդը էլի խորհում է բարձրաձայն, իրան ասում են բան էս, սկի փիլիսոփաները չեն ասել գաղտնիքների բացահայտման, որ մնաս դու հասնես։ Ուզում եմ ձեզ ասեմ, որ գրեթե չկա նման հարց, որը մարդկությունը ինչ-որ ձևով չի ընկալի արդեն իսկ։ Խոսքը չի գնում ինչ-որ տեխնոլոգիական բաների մասին, խոսքը գնում է ավելի նուրբ հոգևոր բաների մասին։ Օրինակ փիլիսոփայությունը, հին հնդկական փիլիսոփայությունը վերցնենք, որը երևի ամենա լայնն է, որ շատ հաճախ ասում են յոգա, յոգա, ինքը հինդուիստական փիլիսոփայության 6 մեծ դպրոցներից, փիլիսոփայական դպրոցներից ընդամենը մեկն է, որը լավ առաջագնացել, հիմա հայտնի է, ընդե սիստեմավորել են ժամանակին, Պատանջալին էլ լավ բռնել, իրան բան արել, բայց ընդամենը մեկն է, դու պատկերացրեք այդ 6 դպրոցները ինչքան լայն են, ու երբ որ մենք չենք ուզում օգտվենք դրսի փիլիսոփայություններից, այդ նույննա, որ Ալնայի ասած Բախին չլսենք, չգիտեմ, ոչ մեկին չլսենք, լսենք միայն Կոմիտաս։ Մենք Կոմիտասին շատ ավելի լավ կընկալենք, երբ որ նաև Բախի երաժշտություն լսենք։ Զուտ ուղակի մեկին լսելով դու այդքան չես կարող խորինան ընկալես, ինչքան ավելի բազմազան լինի, բազմազան դրական իմաստով, էլի չեմ ասում, ասենք hard rock-ն էլ եսի մինչ իրանից չի ներկայացնում, գորոսներ ճպոցներ անի իմաստ, ինչ որ հոգևոր արժեք իրանից չի ներկայացնում։ Դիտի հոգևոր մասը։ Հա՞։ Դե հիմա ասենք ինչ ասես, նախընտրում են մարդիկ, բայց այդ չի նշանակում, չի ենթադրում հոգևոր արժեք։ Կարա իր էմոցիոնալ ուղղակի էմոցիաները լրացնելու համար ինքը լսի։ Դե ասենք ինչ որ երաժշտություն ներկա, եթե ռոք, օրինակ ասենք Led Zeppelin-ը մի հատ երգ ունի, Kashmir, ու այդ երաժշտությունը շատ սիմվոլիկ, շատ հետաքրքիր հնչողություն ունի, ամեն դեպքում իմ համար, որտեղ ինքը անթատ կրկնվող նոտաները են, ու շատ հետաքրքիր հերթականությամբ, ու տենց ընդհանրապես արևելքում մի հատ յոգ կար, Բախի մասին էր խոսում, շուտ էլի, շուտվա յոգա, ասում էր, որ Բախը ինտուիտիվ կարում էր այդ գթել էր գաղտնիքը այդ անթատ կրկնվող նոտաների, որ կարում է կոնցեպտ, այդ արդեն ես ինձնից եմ էլի ավելացնում, որ կոնցեպցիաներն է կոտրում, մանտրա իմաստը էլ է, որ այդ վիբրացիան քո կոնցեպցիաները կոտրի, հիմա Բախ լսելով դու կարաս քո կոնցեպցիաները կոտրես, Կաշմիրը լսելով կարող է կարնաս կոտրես, բայց ոչ էլ ես մինչեր, այդ խեմաս, մոնակ այդ Կաշմիրի երկը, իրանք գնացել են Մարոկո, ընդեղ անապատ են գնացել, ընդեղից ածնվել այդ երկի գաղափարը, բայց անունը դրել են բաբշե Կաշմիր, Կաշմիրը հետ ընդհանրապես կապ չունի, բայց Կաշմիր որպես երկիր մոլորակի բնորան, այդ Հնդկաստանի հյուսիսում մի հատ մարզ է Կաշմիրը, մի խոսքով ինչ-որ սիմվոլիզմ կա էլի ուժեղ այդ երկի մեջ, դրա համար ասեցի։ Իսկ վերադառնանք կրոններին, շատ դրական կլինի, որ մենք բոլորս էլ ծանոթանանք բոլոր փիլիսոփայությունների հետ, հնդկականից սկսած, հունական, անգամ գերմանական, բայց եվրոպական, այդ միջին դարերի եվրոպական շատ ձևով, շատ ուժեղ ձևորած փիլիսոփայություն չկա, գերմանական ինչքան է լավը լինի, ֆրանսիական էլ լավը լինի, իրանք ընդհանրապես ինչ-որ հենց արտացոլումներ են հին հունական փիլիսոփայության, իրանք հստակ կարող ինչ-որ անհատներ եղել են, շատ ուժեղ են արտացոլել, բայց ձևավորված փիլիսոփայություն եվրոպայում ունասած հետո չի եղել, այդ անհատական արտացոլումներն ու պայծառը, այդ տված լույսը, որ սենց մի կյանքի ընթացքում, այդ մենք չենք համարում փիլիսոփայություն,
Այդ ավելի շատ այդ մարդու շնորհքն է, իր երախտիքներն են, ավելի շատ փիլիսոփայություն համարվում է, երբ որ դարերով ինքը հրկվել է, ու շատ կարևոր է ոչ մի էակ, անգամ Քրիստոս Բուդդա մի կյանքում չեն կարտան նենց փիլիսոփայական գիտելիքներ, որ լինեն իդեալական ամբողջական, իրանք միշտ փիլիսոփայությունը միշտ հնարավոր է ավելի հրկել, ու այդ Բուդայի աշակերտներն են արել, Բուդայի աշակերտի աշակերտներն են արել, ու մինչև մեր օր հղկվում այդ ուսմունքը։ Այդ ուսմունքը, երբ որ ուսմունքը խեղվում է, այդպես էակներ գոյություն ունեն, ովքեր գալիս են, հիմա տերմինոլոգիայի մեջ չխորանանք, ուղղակի երևույթն են բացատրում, իրանք այս են ուսմունքը վերականգնում են։ Այդ էլ է փիլիսոփայության յուրահատկություններից մեկը, որ ինքը անգամ աղավաղվելու դեպքում ի վիճակի է բուժվելու, ոնց որ հիվանդանում բուժվում է ուսմունքը, իսկ կրոնը ինքը դոգմա է, իսկ դոգման իրանից ենթադրում է ինչ-որ մի հատ գիտելիք, որը պետք է փոխանցվի հաջորդիվ, ու տենց քանի որ հնարավոր չի միշտ x թվով գիտելիքը փոխանցել ու էլի լինի x, ինքը x մինուս է ալնելու արդեն ինչ-որ, ու տենց քանի որ դարյով փոխանցվում է, հիմա x մինուս միլիոնա կրոնները, որովհետև իրանք չեն զարգանում, ու նույն գիտելիքը դու չես կարան ինձ ձևով փոխանցես մարդին, ինքը իր կոնցեպցիաներով այդ ընդունելու, երբ որ փոխանցելուց իրան չես ասում, որ դու պետք է զարգացնես, սա այսինքն այդ խոսքի միջոցով չի էլ, ուղղակի այդ դպրոցի ոնց որ մշակույթն է տենց, որ պետք է զարգացնել միշտ ուսմունքը, կարելի ավելի հստակ բացատրել, թե ինչ է նշանակում սեր, կարելի ավելի պարզ բացատրել, ինչ է նշանակում իմաստություն, ու տենց դարերով մեր մոտ եկել հասել է մի օրինակ քրիստոնեությունը մեր մոտ շորանանք ու իշտեղել, ոնց այդքան էական չի, դարել է մի հատ ուղարկի ռիտուալների շարք, որը մենք ուղարկի ոնց տեսել ենք, այդպես կրկնում ենք, մեր պապերից, մեր հերերը պապերին են տեսել, այդպես կրկնում են, երեխուն օրհնել, արսանիք, թաղում, բան, արդեն մնացել է մենակ այդ առարողը կարգելը, էությունը չի մնացել, որտեղ այդ բուժման պրոցեսը մեր մոտ, մեր մշակույթի, քրիստոնական մշակույթի, մամերական մշակույթի մեջ չկա, անգամ ասեմ ավելին, այդ մշակույթը չկա նաև հինդուիզմում, բուդդիզմում, ոչ մի տեղ չկա կրոնական մակարդակում էդ, այդ արդեն ավելի բարձր մակարդակներում է, ուղղակի քրիստոնեության մեջ այդ բարձր մակարդակը չկա, այսինքն եթե բուդդիստները ունեն մի հատ ուսմունք, որին անուն են տվել, որտեղ կան վարպետներ, ու այդ վարպետները ավտարից հետ են, ու իրանք դրա հաշվին են կարողանում վերականգնել այդ ուսմունքը, իսկ այնտեղ ձևավորված ինչ-որ սիստեմ կա, ուղղակի տենց միամիտ չի լինում ինքն իրան, ու իրանք հավատում են դրա, ու իրանք ուժ են տալիս դրան, ու իրանք հարդում են այդ մարդկանց, ովքեր այդ անում են, իսկ մեր մոտ օրինակ նարեկացին եկել է, իրան հալածեք ցել են մի կողմ, բայց ինքը վերականգնողներից մեկն էր, քրիստոնեության մեջ մեծ վերականգնողներ, որ համաշխարհային մակարդակի ու ապար եկեղեցին վերականգնեց կամ եկել էր վերականգնելու Սերգեյ Ռադմինսկին, իսկ կաթոլիկ եկեղեցին եկել էր վերականգնել Ֆրանցիսկը, ու միշտ այդ վերականգնողները կամ նոր ուսմունք բերողները բերում են այն ժամանակ, երբ որ հինը արդեն փդել է, այնա Բուդդա երբ բերեց իր ուսմունքը, բուդդիզմ չի, իր ուսմունքը երբ բերեց, բերեց երբ որ արդեն այդ բրամինները, այդ հինդուիստական տերտերները, հա, արդեն մթագնել են շատ, արդեն հնդիկները այդ կաստային համակարգը արդեն այնքան անտանելի էր դառել, որ այդ ազգը դեգրադացվում էր շատ ուժեղ, ու Բուդդան բերեց իր ուսմունքը, որը ջարդելու համար էր կաստային համակարգը, որը ջարդելու համար էր բրամինների մոտեցումը, Քրիստոսը երբ բերեց իր ուսմունքը, երբ որ այդ փարեսիցիները արդեն մթագնել են, իրանք արդեն ոսկուց ու արծաթից այն կողմ ոչ մի բան չէին կարող տեսնել, ինքը բերեց էլ իրանք չընդունեցին, ոնց որ բրամինները չընդունեցին Բուդդային, Մուհամեդը երբ բերեց, երբ որ այդ ազգերը վարվրատիպ ինչ-որ բաներ էին, ինքը փորձում էր համախմբել, այսինքն շատ մեծ անհրաժեշտության ժամանակ է գալիս նոր ուսմունքը, մեր մոտ երբ եկավ, երբ որ զրադաշտությունը անգում էր ապրել շատ, բայց մեր
բացասական կողմը այն էր, որ մենք ամենայն հավանականությամբ այդ ուսմունքը բերողներին ճիշտ չեն գնահատել այն առումով, որովհետև երբ որ գալիս է նորը, ինքը պետք է կառուցվի հնի վրա, ու սենց շատ սինթեզված, իրար սինթեզված, այսինքն քրիստոնեությունը պետք է գա, ոնց որ վանքերն են սարքել, հին եկեղեցիները քանդել են ու զրադաշտության բաները, ոնց են ասում, տաճարները քանդել, եկեղեցին են սարքել, այդպես պետք է համաուճ իրար վրա բանան, բայց ոչ ջարդելու ձևով, իրանք եկել են մեր գիր, գրականություն, արվեստ, նոտաներ, ամեն ինչ պատմություն վերացրել են ու ասել են զրոյից սկսեք, իսկ դա ազգի համար մահը, մենք 2000 տարի առաջ, 1700 տարի առաջ մահացել ենք, նորից ծնվել ենք, այսինքն որ մենք ասում ենք մենք հին ազգ ենք, ազգը իր մշակույթով է հին, մենք մեր մշակույթը մեր ձեռքով ոչնչացրել ենք, մենք ինքնասպան ենք, մենք մեր ձեռով մեզ ոչնչացրել ենք, հետո երբ որ ինքնասպանությունը համարվում է ամենամեծ մեղքը, չէ՞, բոլոր կրոններում, որ ասում ենք այդ խիերա մեր այդ ցերասպանությունը, պատասխաններից մեկն է, ինքնասպանությունը շատ մեծ պատասխան, հակադարձ պատասխան է ստանում, ահա, էսենց, ինչ մնաց սինթեզից, էլի կրոնը, ուսմունքը, փիլիսոփայությունը, նույնպես ինչպես գիտությունն ու արվեստը, մեզ ավելի երջանիկ սարքելու համար է, ինքը ուղղակի ինքնանպատակ չի էլի, ինչ-որ բանի հավատում ենք կամ չենք հավատում, իմ աստվածն է ուժեղ, թե ուրիշի աստվածն է ուժեղ, ինքը դրա համար չի, ինքը պատերազմների համար չի, ինքը վեճերի համար չի, ինքը մեր ներսը նայելու համար է, գիտության մասին խոսացինք, չէ՞, կրոնը ուսմունքը ավելի ճիշտ, ինքը գիտությունն է գիտակցության մասին, արևելքում այնքան մանրամասն են ուսումնասիրում գիտակցությունը, այնքան մանրամասն են ուսումնասիրում ենթագիտակցությունն ու անգիտակցությունը, որ հիմա հոգեբանությունը, ասենք, գիտեք ինչքան հեռու է, ուղղակի այդպես տարածություն գոյություն չունի, էլ ինչքան հեռու է դեռ, ու մեր փիլիսոփայությունն էլ մենք պետք է ձևավորենք, թեկուզ դանդաղ, բայց մենք պետք է ինչ-որ մի հիմքից վերցնենք ու մենք ձևավորենք մեր փիլիսոփայությունը, ինչ-որ բաներ ունենք, բայց այդ շատ, շատ փոքր է, սենց առանձին, ոնց մենք ունենք, չէ, մեր տառերը, մեր լեզուն, ինքը սենց լրիվ ուրիշ ձև է, ու այդ լեզուները, որ լրիվ ուրիշ ձև են, իրանք ուրիշ ձև են, չէ, գնահատվում, այն նույնն է փիլիսոփայությունն, ախի այդքան հզոր հնական փիլիսոփայությունը, ինքը շատ յուրովի ու յուրահատուկ, ախի այդքան հնդկականը նույնպես, տիբետյանը, տենց էլ մեծ փիլիսոփայություններ, տենց էլ չկան, էլի քիչ է, դե Եգիպտոսում է եղել, Հայաստանում է եղել շատ լուրջ փիլիսոփայություն, բայց դե մենք չենք կարողացել գնահատել այդ ամեն ինչը, այդ էլ ուզում ասեի, որ իրականում ինչ էլ խոսանք, ինչ էլ քննարկենք, ինչ էլ ուսումնասիրենք, այդ պետք է մեզ ուղղակի ավելի երջանիկ սարքի, բայց ոչ թե պետք է վեճ լինի, թե ով ավելի ճիշտ, ով ավելի շատ ու ավելի խորը կամ ես իմ ինչ գիտի, ինչքանով է այդ գիտելիքը քեզ երջանկացնում ու քո ներսի էությունը բացում ինքդ քո համար, որ կարնես մյուս օրն էլ դու մնացածին օգնես այդ նույնը անեն, ասեմ, իհարկե, այդ էությունը երբ որ բացվում է, այդ ժամանակ մարդ սկսում է ստեղծագործել, այ հենց այդ ստեղծագործելն է կոչվում արվեստ, և ես շատ եմ լսել, որ ասում են մարդ պետք է օժտված լինի, որպիսի կամ չէ, լսել եմ, որ յուրաքանչյուր բան կարելի է սովորել, գնալ վարպետի մոտ կամ ուսուցչի մոտ, կոնկրետ նկարչությունը կամ արվեստի յուրաքանչյուր ինչ-որ տեսակ կսովորեցնի և սյո տիրապետում ես արվեստին, դառնում ես նկարիչ, ոչ, գեղեցիկ այդ գիծ քաշելը կամ պորտրետ նկարելը դա արվեստ չի կարող համարվել, քանի որ մենք հիմա խոսում ենք այն խորքային հոգևոր բանի
որակի էներգիայի մասին, որը որ ոչ մեկ չի կարող սովորեցնել, եւ այն որակի մասին, որը որ մարդ ինքը պետք է իր ներսում բացահայտի, բացի եւ սկսի արարել։ Թումանյանը, երբ որ սկսել է ուսումնասիրել այդ թեոսոֆիական շարժումը, որը որ Թիֆլիս էր հասել, եւ կարդում էր ուսումնասիրում էր այդ ուսմունքը, իր գրականության ամբողջ սկզբունքը լիովին փոխվել էր, քանի որ Թումանյանագետ, չեմ հիշում ազգանունը, Ջրբաշյանը նշել է, որ ինքը եղել է հայտնի որսորդ եւ որսաներ շատ է սիրել եւ ինչ-որ քեֆերին մասնակցել, այդ համադայ է եղել, ինչից ուսմունք ուսումնասիրելուց հետո նա շատ խիստ եւ քննադատորեն է վերաբերվել նախ կենթանիներին, սկսել է պաշտպանել, իր որակը փոխվել է ստեղծագործությունների, կան քարյակներ, որտեղ բարձր երևում է, թե ինչի մասին է խոսքը գնում, Տոլստոյն է շատ արտահայտվել իր արվեստի այդ փոփոխության մասին, և կարևոր է նշել, որ ինչքան կարևոր է այդ հոգևորը մարդու կյանքում, քանի որ մենք հիմա այնպիսի ժամանակներում ենք ապրում, որ այս կոպիտ դաշտը շատ խոչընդոտ է հանդիսանում, և այդ ստեղծագործելու որակը կարևոր է արթնացնել և կիրառել։ Ուզում եմ ասել նաև այն մասին, թե արհեստի մեջ յուրաքանչյուր տեսակ, լինի թա դա պարնել ունի իր մեջ շատ հոգևոր խորքային, այսինքն մեկնաբանություն, որտեղ շարժումը դա ուղղակի շարժում չի, այլ կարելի է դրան նայել ավելի անցոր բուժող, արտնացնող, այդ սրտի թրթիր առաջացնող մի երևույթ, և բնության մեջ, եթե մենք մի քիչ ավելի ուշադիր և արթուն աչքով նայենք բնությանը, արվեստը հենց ինքը բնությունն է, և ամեն գույն, ամեն ֆորմա, ամեն մի գեղեցիկը բնության մեջ կատարելագործված կա, պարզապես պետք է դա նկատել, վերաբերել, իսկ դա նկատելու համար ոնց որ պետք է մարդ իր ներսը բաց լինի։ Այդ պատճառով գոյություն ունեն այդ ստեղծագործական առաջական էներգիաները բացահայտելու համար, գոյություն ունեն արտ-թերապիաներ, որոնք որ շատ են կիրառվում մանավանդ հիմա, ոնց որ մարդիկ փորձում են արվեստի միջոցով ինչ-որ, չգիտեմ, վախերից ազատվել, ինչ-որ հիվանդություններ ուժել, այսինքն արվեստը դա այն լեզուն է, որը որ մարդու ներսը, ներսի լույսը արթնացնում է, այսինքն գեղեցիկը արթնացնում է, և արվեստի մեջ նաև բացի շարժումից ուզում եմ անդրադառնամ տարերին, որոնք որ քիչ նշանակություն չունեն, դա իերոգլիֆներն են, որոնք որ և գեղագիտական ոնց որ էսթետիկա ունեն, գրաձև, որը որ ինչ-որ մեդիտացիայի տեսակ է նաև, և հնչում, այսինքն զգայարանի վրա աշխատող մի բան է տարը, որը որ խորքային քեզ էլի բերում է ինչ-որ բացվածության, կա կալիգրաֆիա, այդպիսի արվեստ, երևի բոլորը տեղյակ եք դրա մասին, դա մեդիտատիվ մի աշխատանք է, հեռու չգնանք, հենց մեր տարերը ունեն իր մեջ, կրում են շատ խորքային հոգևոր իմաստ, մենք նույնիսկ մեդիտացիաներ ենք անում մեր այբուբենով,
Հիմա ես ուզում եմ մի փոքր խոսել, մի քիչ շատ հուզված եմ, ճիշտն ասած, կամ շատ խառն եմ խոսում, բայց այդ ուզում եմ ավելի շատ, որ ավելի շատ ուզում եմ, որ ձեր մեջ հետք թողնի հենց այն փաստը, որ դուք սկսեք ձեր միջի արարչին արթնացնել, այսինքն սկսեք ստեղծագործել, քանի որ բոլորիդ մեջ ինքը կա, իսկ սկզբանե կա, ու այդ արարչին արթնացնելու ինչ-որ կան, բացի ուսումնասիրելով, մինչև այդ կան ինչ-որ հանգամանքներ, որոնք որ դուք կարող եք կիրառել, օգտագործել կյանքում, որի միջոցով միգուցե եւ ստացվի ձեր կյանքը շարունակվի ստեղծագործելով եւ գեղեցիկը նկատելով, գեղեցիկը նկատի ունեմ ներսի գեղեցկության մասին եմ խոսում, որպեսի մենք մեր ներսը արթնացնենք, նախ պիտք է կարողանանք վախերից ազատվել, այսինքն, հա, ուզում եմ ասել, նաև մոռացա, ստեղծագործելու ժամանակ Վան Գոգը ասել է, թե այդ Վան Գոգը ասել է, թե երբ նա ստեղծագործում է, նա հանգիստ նստում է, ազատագրում է իրեն մտքերից, որակավորումներ տալուց, հանգիստ նստում է և ուղակի նայում է բազկաթոռին, առանց որևիցե մտքերի, և երբ որ նայում է բազկաթոռին, երկար ժամանակ առանց մտքի, նա սկսում է տեսնել, և հենց այդ նայելն ու տեսնել ու տարբերությունը պետք է մենք հասկանանք, որ տեսնելու ունակությունը շատ կարևոր է, այսինքն ամեն մի իր, ամեն մի երևույթ ունի այդ խորքային մի դաշտ, խորքային մի տեղ, որը որ արվեստը փորձում է ներկայացնել, իհարկե արվեստագետները նկարելու ժամանակ ինչ էներգիաներ դնում են, այն էներգիաներ ում կնդրողը ստանում է, եթե սրտի թրթիրով է նկարված նկարը, ապա ինքը արթնացնում է նայողի մեջ հենց այդ սրտի թրթիրի որակը, հոգևոր որակը, օրինակ Ռաֆայելի Մադոննան շատ գեղեցիկ է, նայում ես, ընկալում ես այդ գեղեցկությունը, բայց օրինակ Ռուբելի Մադոննայի ժամանակ ավելի շատ աղոթք ես անում, որը որ կապված է քո հոգևոր սրտի հետ, ես ինքս ստեղծագործող եմ և փորձում եմ հյուսել թրջունի պես, հյուսել թրջունի պես, չէ, չէ, շատ հետաքրքիր է, հենց ստեղծագործելու մասին խոսեմ, այդ սրտի թրթիրը շատ կարևոր է, ես չեմ նայում, նույն լուսանկարների մեջ, նույն գրերի մեջ, վերաբերմունքի, ամեն ինչի մեջ այդ արվեստը ինքը աշխատում է, նույն խոհանոցի արվեստի մեջ, եթե դու սիրով ու թրթիրով ես սարքում այդ ինչ-որ սարքում ես, այսինքն դու արդեն ստեղծագործում ես, դա կարելի է կոչել արվեստ, դրա մասին էիր ասում, ու ուզում եմ ասեմ, որ բոլորս արթնանանք, սկսենք ստեղծագործել, ազատվենք մեր կապանքներից, մեր վախերից, բնության հետ շփվենք շատ, որովհետև երբ որ մարդ ինչի գնում է բնության գրկում, տեսնում այդ գույները, նույն լուսաբաց ինչքան մանա տալիս մարդուն, թե էներգետիկ, թե հոգեոր սիրտը բացվում է, իհարկե այդ լուսաբացի
էներգիան զգալը կախված է նաև ձեր բացվածությունից։ Հիմա ամբողջ խնդիրը այդ բացելն է, որպեսզի ընկալենք եւ ինքներս էլ սկսենք ստեղծագործել։ Բնության մեջ գտնվելը մեդիտացիան է շատ օգնում, երբ որ դու ներհարում ես քո ներսը եւ պահ է գալիս, երբ որ այդ լույսը սկսում է լույս տալ, այսինքն դու բացահայտում ես դա եւ ինքդ քեզ նորովի տեսակի մեջ ես տեսնում։ Այս դուամ հաջորդեք, մենք թեման ավելի կզարգացնենք ձեր հարցերի միջոցով։ Հա, երկու բառ ասեմ, ասենք հարցերի։ Իսկ դուք դուք արդեն հա ուզում եի ասել, որ առած խոսքերի, չէ՞, որը իրականում ստեղծագործելն էլ գիտությունն էլ իրանք լայն իմաստով ու խոր իմաստով շատ կապված են մեր ներաշխարհի հետ ու նուրբ աշխարհների հետ, այսինքն լիքը գիտնականներ կան, ովքեր երազում հայտնագործություններ են արել, լիքը երաժիշտներ կան, ովքեր երազում են երգեր լսել, ես էլ եմ երազում երգեր լսել, թե չկա փոքր ժամանակ, որ մաթեմայի պարապում երազում ես, որ չէիք այդպես խնդիրները լուծելով քնում էի, այդպես չէիք լուծելի պարտիկում, երազում լուծում էի, հերում լուծում էի խնդիրը, այդպես պարզ գալի հուշում էին, կամ ասես մտքի փայլատակում էր լինում։ Մի խոսքով, այսինքն նուրբ աշխարհը, երազային աշխարհը, իր ինքը ուղղակիորեն կապված է այս աշխարհի հետ, ու այդ աշխարհը շատ ավելի խորքային է, քան այս աշխարհը, լուծումները ընդեղ են, մենք ուղղակի այստեղ կամ ֆիքսում ենք այդ լուծումները, կամ չենք ֆիքսում։ Լիքը գիտնականներ կան, ովքեր մեզ դյուտեր անելուց հետո ասել են, որ այդ մենք չենք կարող, մեզ հուշել են, կամ մեզ տվել է, կամ աստվածն է տվել, կամ մուզան է տվել եւ այլն, տարբեր ձեւ են դրան ասում, բայց նույն երևույթի մասին են խոսում բոլորը։ Այդ գիտնականների մասին իհարկե երաժիշտներն էլ, Բախն էլ, Բեթհովենն էլ, իրանք հենց այդպես են գրել երաժշտությունը, իրանք բացարձակ սրտից են վերել իրանց այդ երաժշտությունը, իհարկե մեծամասամբ էլի, շատ բարդ է, անթատ, շատ բարձր պիկի վրա ստեղծագործելը։ Միշտ եթե նայենք, կան հանճարներ, մեծ հանճարներ ու կան տաղանդներ, տաղանդները կարող է կյանքի ընթացքում երկու անգամ սենց ինչ-որ պիկեր տան, հանճարների հանճարեղությունը կայանում է նրանում, որ իրանց պիկերը ոնց որ շատ-շատ են, ցանկացած շատ սովորական մարդեր կյանքում կարող միացնեն հիմի հատ եսիմ ինչ անի են, մեկը կար, չէ՞, որ հայտի դառնալու համար Աֆրոդիտեի տաճարը վառեց, ասենք, կամ լավ ձևով, կամ վատ ձևով երաշխություն կարողանան, կամ այդ լավ բան, բայց աղանդինը այն է, որ ինքը գիտակցաբար է դա կարող անի, կամ ենթագիտակցաբար է դա, իսկ հանճարինը, որ ինքը գիտակցաբար ու հաճախ է դա կարող անի, այսինքն ինքը ոչ թե մեխանիկորեն նստում, ասում է, «Ես այդ մի հատ ես իմ նկարը կնկարեմ», այլ ինքը կարող է վերի իրան ավինավորած մեր էության վիճակի, սրտային վիճակի, ու այդ վիճակում ինքը սկսում է ուղղակի նկարել։ Ասացիս իմաստ էն էր, ես սկսեցի այս խոսակցությունը, որ նուրբ պլանների հանդեպ վածվածությունը շատ կարևոր է ստեղծագործելու համար, որտեղ իրականում մենք ստեղ չենք ստեղծագործում, մեր ստեղծագործությունը ավելի շատ այն պլանում է, ստեղ մենք ուղղակի ֆիքսում ենք այդ գյուտը, այդ նկարը, այդ երաժշտությունը, այդ շարժուձևը, այդ խոսքը եւ այլն, ամեն ինչն է կարելի արվեստի մակարդակով անել, ցանկացած են ամենավե արվեստներ կարելի արհեստի մակարդակով անել, այդ իրականում կապված է միայն անհատից, նաեւ գիտության մեջ է նույն բանը, այդպես այսքան օրինակ դից ամենահայտնիներից մեկը այդ Մենդելեևի պարբերական աղյուսակն է, որը Մենդելեևը իր կենթանության օրը, դե գիտեք, որ ամենաառաջի տարբերակը Մենդելեևը որ ստեղծել էր, բավականին բաց տեղեր կար, եւ հետագայում իր արդեն կյանքից հետո սկսեց լրացվել այդ կետերը, այսինքն այդ էլեմենտները դեռ ընդհանրապես հայտնի չէ, բայց բաց թողումները այդ կային,
ինքը դրա մասին ասում է, որ ճիշտ այնքան աշխատում էր այդ ուղղությամբ, բայց փաստացի լուծումը իր եկել է իր երազի մեջ։ Երազի մեջ Աշոտի ասած այդ նուրբ աշխարհի հետ կապի այն միջոցներից մեկն է, որ ցավոսատի մենք մեր կոպիտ գիտակցության, կոպտացած գիտակցության պատճառով շատ դեպքերում չունենք ուղակի հասանելիություն եւ գիտակից չենք մեր երազների մեջ։ Մենք ունենք մի հատ նման հանդիպում, մեր YouTube-յան կայքերում կա գիտակցված երազների մասին, այդ մասը կարող եք այդտեղ նայել։ Որպես վերջաբան պարզապես ասենք, ինչի համար է որ սենց էական այս թեմայի շուրջ խոսելը, որպես կա մի հատ բազմակի ստերեոտիպային մտածելակերպերից մեկը, կարծրատիպերից, կաղապարներից մեկը այն է, որ ոգևորը ուղղակիորեն միայն վերաբերում է կրոնին, դա ոնց որ մեր հասարակությունն է այդպես դասիրակում, ասեմ երեխա անհատ, անց ավելի ճիշտ, որի կաղապարի մեջ է, որ ոգևորը դա կրոն է և կա միած է զուգահեռ, ինչպես Աշոտը ասեց, ցավոք սրտի է Սուրբ Հայաստանում մեր հասարակության մեջ կրոնից մնացել է միայն արարողակարգային հատվածը, խորքայինները եթե նույնիսկ կան, իրանք այդպես սենց բացի բաց չկան, և շատ կարևոր է դրա մասին խոսելը, որ ինչպես Աստծուն հնարավոր չի ռակետայով թռնել, տիեզերք փորել, գետին գնալ աջ ձախ, հնարավոր չէ Աստծուն արտաքին որևիցե տեղ գտնել, Աստծուն հնարավոր է գտնել միայն քո ներսում, խորանալով քո ներսը շատ խորը, շատ խորը, ինչքան հնարավոր, ինչքան որ մենք նույնիսկ ի վիճակի չենք, ինչի է կաղապարները մեզ խանգարում կաղապարների դեմ պայքարելու, որտեղ մենք մնում ենք նույն կաղապարների մեջ, մի սենյակի սահմաններում մնալով մենք չենք կարող խոսել այս սենյակի արտաքին պատերի վերաբերյալ որևիցե բան, իսկ մեր մոտ իրավիճակը այդպես է ցավոսատի, մեր գիտակցությունը այդ աստիճանի կաղապարված և մատերիալականացված է։ Այս պահին ոնց որ կարծես թե թեման կարանք ընդհանուր առմամբ համարենք մեր կողմից լրացված, հաճույքով պատասխանենք ձեր հարցին։ Հարցը դրանում է, մենք երբ ենք սկսելու այդ բոլոր հիվանդությունների վերջը տալ, բոլոր այդ մարդկանց պարքերը ջրել, ոնց որ ասած, մենք COVID-ի դաշնում եւ այդ սահմանը բացենք, երբ ենք էլ, երբ այդ ուզում սկսենք այդ ամենը ինչը, որտեղ բոլորը շահից է դարբոխում, անձնական հարցերը բոլորը լուծվի եւ այդ ամեն ինչի ջերմը զրոյից սկսենք, էլի ոնց որ ասում ենք, որտեղ դիտեք, մենք եկենք այդ գագաթին ենք հիմա հասա արդեն։ Ես էլ պատասխան։ Իրականում զրոյից սկսելու անվերելություն չկա, որովհետև ինչքան էլ անգումնային համարվի մեր այսօրվա վիճակը, մարդկության համամարտկային իմաստով ասում եմ, ինքը էվալյուացիայի մի մաս է, որտեղ համարվում է, ենթադրենք վերցնենք դասական տարբերակը, որ ես 5-րդ կլասան եմ, ինքը շատ նուրբից եկեք օգտացել է, ու սենց ինչ-որ կորա, ու մենք գտնվում ենք այդ կորի ամենաներքևում, ու սենց մտածում ենք, դե սրանից վատ անհնար է այլևս, պետք է զրոյանա, բայց զրոյացումը ենթադրում է, որ մենք պետք է հետ գնանք նորից այդտեղից, մի ինչ-որ մի հատ շատ բարձր կետից սկսենք, բայց բարձր կետը ինքն իրան ընկալման հնարավորություն չունի, այսինքն ոնց որ էությունը չի կարում էությունը ընկալի, եթե ինքը ինչ-որ գործիք չունի, ինքը իր համար ինչ-որ գործիք է ստեղծում, սերը ենթադրենք, ու սկսում է սիրով ուսումնասիրել տիեզերքը, հետո ինչ-որ մի հատ սերն է ջոկում է, որ ինքը լավ չի կարում արտահայտվի, իրան ավելի ինչ-որ ուրիշ բան է պետք, ուտեց բացվելով, իրար ստեղծելով, այսպես ասած, իրարից բխելով, գալիս է մի հատ սենց մեր աշխարհ ստեղծվում, որտեղ մենք կարող ենք այդ ամեն ինչը արտահայտենք։ Հիմա շատ կոպի ձևով այդ ստացվում, շատ վատ է ստացվում, բայց այդ մի հատ ուրիշ թեմա է, խիա այսքան վատ ստացվում, բայց ամեն դեպքում ինչ էլ ստացվում, այս աշխարհը կատարյալ է ու շատ եղեցիկ է ու շատ կարելի է սեր կարեկցանք իմաստությունը շատ ուժեղ զարգացնել, ու մենք գտնվելով այդ ամենահատակի այդ մասում ենթադրվում է, որ այսքան փորձը հավաքելով, ամբողջացնելով, կարող ենք համալրել նաև որ այդ զրոյական կետի վրա ենք, ու հիմա արդեն մենք պետք է կորը դեպի վերև թեքվի, ու եթե ստեղ էինք մինչև ստեղից իջանք ստեղ կոր, մենք պետք է բազմակի անցնենք այս մեր հին նախկինում ենթադրաբար բարձր վիճակը։
Որը զարգացումը երբևիցե չի կանգնել, դա անընդհատ process է, տեզերքը մեր միջոցով զարգանում է, որ պատկերացեք, որ յուրաքանչյուրից միջոցով է զարգանում, եթե հնարավոր է այդ աբստրակցիան պատկերացնել, որ տեզերքը նույնպես էվոլյուցիա ապրող երևույթ է էական, ինքը յուրաքանչյուրից միջոցով, ցանկացած ատոմի միջոցով, ինքը անդադար պատկերացնեք, ինքը ինչքան սխալ և սխալների միջոցով, ինչքան է ինքը զարգանում 13.5 միլիարդ տարվա ընթացքում. Մարդը իր կյանքի փոքր հատված եթե համատենք ամբողջականի հետ հասցնում է ինչ-որ որոշակի էվոլյուցիան քայլ անի իր կյանքի ընթացքում, պատկերացեք տիեզերքը իր բազմազանության մեջ ինչ աստիճանի էվոլյուցիա ապրում։ Ես համաձայնում աշուտի հետ, որ ոչ մի կանգ չի առել, չենք է կարող կանգնացնել, միգուցե կան ուժեր, որ կցանկանան դա կանգնացնել, այդ ուժերը ցանկացած ովքեր որ ուղված են էվոլյուցիայի դեմ եւ ձեր ասած խոչընդոտ են փորձում հանդիսանալ, մենք իրենց անվանում ենք մութ ուժեր, և անխնա պայքարը մղվում նմանատիպ երևույթների դեմ վստահաբար, ու դա կատարվում է միշտ, եթե նույնիսկ դա մեր համար տեսանելի չէ։ Դե ես ուզում էի հարցնել, օրինակ ինչ սենց մեթոդներ կան առաջնային, որ կխթանեն այդ ստեղծագործելուն, այսինքն գուցե ինչ-որ էներգիա կա կուտակված, գուցե չկա, բայց իրեն արտահայտելու համար ոնց որ ինչ քարիեր պետք է անեն պրակտիկ։ Դա մեդիտատիվ աշխատանքներն են, գոյություն ունի նաև յոգա, որը որ շատ օգնում է ազատագրվելուն, որի մասնակետնեք դուք, և կարող եք ահագին օգնել այդ հարցում, կա նաև այդպիսի մի բան, որ ինչքան շատ շփվես ստեղծագործող մարդկանց հետ, այդ ոնց որ վարակվես իրանցից այդ էներգիայով և ինքդ սկսում ես ոնց որ բացահայտել քեզ, ասեցի բնության հետ շփումը, անկեղծ լինել և ազատ, անկեղծությունը շատ կարևոր պայման է, երևի դեռ այդքան է։ Ես ավելացնել եմ ոչ մի։ Ես մենք հարց տամել, ոնց որ խոսեցինք արևմտյան արևելյանի մոտեցումների, այդպես խորացակ արևմուտքը ոնց է դիտությունը վարանք, ոնց որ ինչ կասեք արևելքի, հա, կամ ոնց եք պատկերացնում այդ սինթեզը, որ այսպես իդեալական է դիտությունը, ինչպես պետք է զարգանա, լինի կամ ստեղծվի։ Դե իրական գիտությունը ճշմարտությունը փնտրելու ճանապարհին բախվելու է լուսանկարներին, խոչընդոտներին, չկա լավ ու վատ աբսոլյուտ տեսակետից, նույն եթե վերցնենք մարդկությանը հայտնի դարձած ենթադրենք նույն ատոմային էներգետիկան, հա, ինքը ունի և լավ դրական դրսևորումները, որ էլեկտրականություն համենայն դեպս կարող ենք դրանով գեներացնել, և ունենք դրա վատ արտացոլումը, որը կարող է դառնա զենք մասսայական ոչնչացման։ Այսինքն այդտեղ լավ և վատ մարդն է իրան դարձնում, այդ երևույթը գոյություն ունի, բայց մարդը իրան իրականությունը հասանելի դարձնելով ինքը իրեն, դրա արդեն կիրառությունը կարող է լինի շատ զանազան, և արդյոք դա կարող է մի փոքր շեղում ձեր ասացից, բայց մոտ է էլի դրան, արդյոք դա համարում ենք զարգացում, թե չէ, դրական իր բոլոր արտացոլումները, որը որ տանում է և օժանդակում է մեր էվոլյուցիոն զարգացմանը, դրանք պետք է համարենք որպես դրական, իհարկե էլի հարաբերական տեսակետին, բոլոր այն ամեն ինչը, ինչ որ տանում է մեզ ոչնչացման, և ինվալյուցիային մենք պետք է դնենք մինուս նշանը և համարենք այն բացասական, եթե այդ տեսակետից նայենք, այդ ավելի շատ մեկնաբանություն էլի, որ մարդն է իրան դարձում դրական և բացասական, բայց էլի մեր ձեռքում, այսինքն մենք պոտենցիալ ունենք ցանկացած իրականությունը հոգուտ մեզ և հոգուտ մարդկությանը, հոգուտ բոլոր կենդանի երակներին կիրառելու և տանելու միայն զարգացման, երբ որ ես վստահ եմ, որ նման պահ լինելու է, երբ որ կտրուկ, կարելի ասել երկրաչափական պրոգրեսերով մարդկանց քանակը, ովքեր կհասնեն իմաստության այդ մակարդակի, կտրուկ կմեծանա, և իսկապես ոնց որ արդեն ասեցին, և սահմանները կոչնչանան, և պատերազմները կվերանան, և կլինի
այն վիճակը, որ մարդկությունը ուղղակի օրենք կգնա զարգացման։ Ինչ ունենք հաղթահարելու, շատ բաներ ունենք հաղթահարելու, արդյոք մենք հաղթահարելը համարում ենք վատ, չէ, մենք չենք համարում վատ, ցանկացած հաղթահարում մեզ զարգացնում է։ Եվ նույնպես ոնց որ արդեն ասեցինք, այս ժամանակահատվածը ոնց որ Աշոտը լավ նկարագրեց, որ մենք կարող ենք այս պահին համարել, որ մենք եկել հասել ենք, բախվել ենք արդեն հատակին, ուրեմն ինչքան մենք հատակում ենք, ուրեմն այդքան այդ բոլոր խնդիրների հաղթարումը մեզ ավելի ուժեղ ու ավելի մեծ խթանող ուժ լինելու զարգացման համար։ Ես մի բան եմ ուզում ասեմ, շնորհակալություն Գարիկին ու Աշոտին, որ իրանք տիրապետում են խոսելու արվեստին և կարողանում են շատ կարևոր ինֆորմացիա տեղ հասցնել, այսինքն ձեզ էլ շնորհակալություն, որ դուք շատ անկեղծ հարցեր եք տալիս և անկեղծ մեկնաբանում եք, բացեք ձեր սրտերը։ Ես էլ փորձեմ այդ հարցին պատասխանել, որտեղ այդ շատ հետաքրքիր հարց է, այն առումով, որ համաշխարհային առումով ամենամեծ խնդիրներից մեկն է միշտ եղել ու ներկայումս ավելի լարված խնդիր է, ոնց այդ համադրել այդ ինտելեկտն ու էմոցիաները, ոնց որ տեխնիկան ու բնության հետ շփվելու արվեստը իրար հետ։ Ու անգամ մակեդոնացում միսյան, եթե վերցնենք ինքը ոչ թե ուզում էր աշխարը գրավել, այլ իրա միսյան են էր, որ արևմուտքը միացնի արևելքին, իրականում իրա միսյան է դա եղել, ինչ-որ սուրբ գրքերում նկարագրվում է, բայց դե կիսատ մնաց այդ միսյան, հնարավոր է կիսատ չի ենի առումով, որ ամեն փուլ հնարավոր է իր անհրաժեշտությունը ունի, ինչ-որ իմպուլսներ տալու, այդ համախմբում չպատկերացնեն, ասենց կպնեն իրար հետ չվարժանան։ Կարող այդ հպումները, որ եղավ, իրանք շատ նպաստեցին, որ հիմա կարողանան միանալ կամ մյուս տեսանկյունից շատ ուժեղ առանձնանան ու հետո բախում լինի, որից հետո միացում։ Մակեդոնացին, որ գրավեց մինչև տենց այդ Հնդկաստանի հյուսիս, այդտեղ իրանք արդեն բուդդիզմի հետ չփվեցին ու միակ ուղղություն ձևավորվեց, որը կոչվում էր գրեկը բուդդիզմ։ Հունական փիլիսոփայությունը միացավ բուդդիզմի հետ, ինքը շատ հետաքրքիր միքս է, եթե չգիտեիք դրա մասին, խնդրեմ կարդացեք անպայման, այդ միֆոլոգիայի հերոսները հունական համադրվում են բուդդիստական փիլիսոփայության, այդ ամենաբարձր փիլիսոփայության որոշակի աստվածությունների հետ, այդ բառը, այդ երևույթը աստվածություն չի, ուղղակի հասկանալի լեզվով թարգմանում ու այդ պրակտիկաները իրանք ոնց որ ուզում էին տանեին հունաստա։ Հիմա կարող են ինչ-որ փուլում տարել են, հետո վերացել, որտեղ հիմա չկա, հստակ չկա, հիմա հստակ կա Տիբետում, Հնդկաստանի հյուսիսում, Բուտանում այդ հիտելիքը, բայց փորձերը եղել են, իսկ օրինակ բժշկության առումով տեխնիկական մասը արևելքը պետք է վերցնի արևմուտքից, իսկ արևմուտքը պետք է վերցնի այդ բնական միջոցներով բուժելու արվեստ ու իրար կարան համադրեն։ Գիտության առումով չեմ կարող ասեմ, որ արևելքը շատ է տարբերվում արևմուտքից, որտեղ գիտությունը գրեթե նույն ձև է մոտենում հարցերին, էլի կոպիտ ձևով, փորձելով, պատերջարդելով խնդիրները լուծի, այնինչ պետք է ուղղակի այդ եռաչափ տարածությունից դուրս գալ, որ այդ խնդիրը ընդհանրապես տեսնեն ինչի մասին է, որ պատջարդես, կարող է բաբշե ուրիշ սենյակ ես մտնում, որը քեզ ընդհանրապես պետք չի։ Հենց որ այդ համաշխարհային թեմայը, ոնց որ օրինակ սեռային այդ անհամաձայնությունները, իրանք մի օր պետք է գան ներդաշնակության, եթե դեռ հազարավոր տարի առաջ բաներ են, պրառոչստվահել են, մարգարեություններ են, որ ներդաշնակության պետք է գան սեռերը, արևելք արևմուտք պետք է գան ներդաշնակության, սահմանները բացվեն, ոնց որ գլոբալիզացիայի թեման մենք շատ ասոցացնում են ինչ-որ սև ծրագրերի հետ, բայց նաև ոնց են կամենտարի անում այդ երևույթի հանդեպ էլ, այսինքն են ինչ մեկնաբանում կա, ինչ են հասկանում իրանք, օրինակ սահմանները բացել ասելով անարխիա, որ ասենք չգիտեմ սենց թե, ամեն մեկ իր ուղին մշակույթը պահում, ուղղակի արի օգտվի, վայելի, երջանկացի, ես էլ գամ կոմոտ և այլն։ Ես քանը։ Ռիչարդ։ Ես հարց տամ եմ։
թեմայից դուրս գալի հարցը, բայց թեմային էլի առնչվում անգամ։ Մենք կբերենք թեմային ասեք։ Մենք դե ժողովուրդները, որ 4 մասի են բաժանում՝ օդի, հողի, ջրակի, ջրի ու կրակի, հիմնականում աշխարհի մակարդակով։ Այս ուզում հասկանամ, հիմա որտեղ են այդ մարդիկ ապրում։ Որ ասենք ջրի ժողովուրդները, օդի, ավատար աստվածի թեման է, էլի հետաքրքիր է այդ առանձնանում այդ ժողովուրդը։ Իսկ ոչ թե ես գիտեմ։ Դե ինքը անգ է։ Անգն է, բայց ինքն իրականում չէ։ Դե եթե մարդկությանը պրոյեկտ ենք այդ ամեն ինչը, այդ այդքան մի պատկերացրեք, որ ինչ-որ ջրում ապրող էակներ են կամ եթե զուտ մարդկությանն ենք նայում, էլի։ Իրանք կարան ուղղակի տարբեր ճառագայթների տակ լինեն, ոնց որ հրեշտակապետերը մեր քրիստոնեության լեզվով բացատրեն, որ ամեն մեկը մի տարերքի կրողն է ու ամենախորքային իմաստով էլի, ու իրանց արտացոլումները, ունենք ինչ-որ ազգ կարող է կապված լինի ավելի շատ, ասենք Ռաֆայելի հետ, ինչ-որ ազգ Միքայելի հետ, ու Միքայելը համարվի հուր, իսկ Ռաֆայելը համարվի հող, այդ իմաստով, իսկ եթե վերցնենք ավելի նուրբ աշխարհի, գոյություն ունեն ջրի էլեմենտալներ, էլեմենտալը տենց է կոչվում, կրակի, օդի, ինչ մնաց, հողի ու անշուն տարածության, սենց կարող կարշված հետրեմ։ Շնորհակալություն։